Պաշտոնական Ստեփանակերտը հակամարտության լուծման միակ տարբերակ է տեսնում Արցախի անկախության միջազգային ճանաչումը։ Հայտարարեց Արցախի արտգործնախարար Մաս Իսմայելյանը, շեշտելով, որ ռազմական գործողություններով այս խնդիրը լուծվել չի կարող, իսկ բանակցության ցանկություն Ադրբեջանը այլևս չունի։ Փաստորեն միջազգային հանրությունը ունի մի կարծիք, իսկ վտարյալ երկու պետություններ, Ադրբեջանը եւ Թուրքիան, ունեն ուրիշ կարծիք եւ իրենք լկտիաբար մերժում են միջազգային հանրության կարծիքը, լկտիաբար մերժում են Ռուսաստանի, Ֆրանսիայի եւ Ամերիկայի միացյալ նահանգների կոչը կանգնեցնել պատերազմը։ Մենք համարել ենք ճիշտ, որ այսօր կոչով հանդես գանք, կոչանենք միջազգային հանրությանը ճանաչել Արցախի Հանրապետության անկախությունը։ Մենք համոզված ենք, որ այդ քայլը կարող է ծառայել որպես լծակ, որպես մեխանիզմ տարածաշրջանում խաղաղություն հաստատելու համար։ Մաս Իսմայելյանը եռյակ դաշինք է անվանում Ադրբեջանի, Թուրքիայի զինված ուժերին եւ Ադրբեջան տեղափոխված ահաբեկչական խմբավորումներին, նշելով, դրանք վտանգավոր են ոչ միայն Հայաստանի, այլև ամբողջ տարածաշրջանի համար։ Արցախի արտգործնախարարը Թուրքիայի ձեռքին տիկնիկ է անվանում Ադրբեջանը։ Աշխատանք է տարվում տարբեր մեր գործընկերների հետ, դիվանագիտական խողովակներով, որ ավելացնեն ճնշումը Թուրքիայի վրա։ Հիմա Ադրբեջանի մասին առանձին խոսելը անիմաստ է, որովհետև Ադրբեջանը հիմա տիկնիկի դեր է կատարում, ասինքն ինքը արդեն Թուրքիայի ձեռքին է։ Միջազգային հանրությունը ոչ միանշանակ հայտարարություններ է անում հակամարտության այս փուլի մասին։ Պետությունների մեծ մասը կոչ է անում դադարեցնել մարտերը։ Ադրբեջանից ու Թուրքիայից պահանջում է հրաժարվել ահաբեկչական խմբավորումների հետ համագործակցելուց, բայց կան նաև երկրներ, որոնք միակողմանի քայլեր կամ հայտարարություններ են անում։ Մաս Իսմայելյանի խոսքով բոլորի հետ դիվանագիտական ակտիվ աշխատանք է տարվում ապահովելու չեզոք եւ կառուցողական դիրքորոշում։ Նաիրի Հոխիկյան, Լուրեր։